Ավճախը խեր թմշանեն հեժա բեր պրոգրամը պրսու բերսվ են պեջ բերիվեն է։ Թմշանեն հեժա դեմ եկի դրեշ պրոգրամը պրսու բերսվ դերնետ կետ ծեր տելևզիոն ալալըշ, ու վրշ ունդեմ տխազն բեջն կու պրոգրամը խաբեր դվանդկն։ Մանիջ եվ եկ ու եմ դբինըն գելեք պրսն ավբերամ լետ բլնդ բե, լե բերսվա ուան պրսա դուրստի նայե այան կրն։ Ձեդե բեջն կու սերուպել են սոցիալի եմ գելեք ճարա դբինըն պրստեն է բլնդ կրն ու հայր կես ընդավի խադա կոմենտարի սեր ուան պրսա դդե։ Լե լալշ տիվի ճարեքի ու ճարեքի ժի մեջալ դդե կու հերգե պրսե ճմատի հենը, դկարն բշինն մերը, ամե ու պրսանա բլնդ կնսեր տելևիզյոնը ու բերսվեքի դրուստ բոյվան պրսա բբինըն։ Եմ բիրբինն կու պրսը խաունդ կարմ բշինը սերվի հժմարա տելևոնի սերկիճանի վայբեր ու վացապ հեյա։ Բել թմշան են հեջջա չավա մեգոտ իրո պրոգրամը եկեմին է պշտի նարբեր եկի մեզն կու պրոգրամը պրսու բերսվ նե դերտք է ծեր տելևիզյոնը լալշ հժբոյվի եկի պրսե ճմատ է մերատն է։ Լվրա եմ իրոտ խազն սեր դու պրսա բախվն, սեր թևգեր եկի բախվն, թայբետի եմ ես տեսպեք են եկի բախվն ժբոյ կարու խեբատա տելևիզյոնը լալշ, Բաշե ժեմի խմետ հնեքի բախվն ու ագադարի բտնեղ է, որն ավակրնա ձյարետա տավուսի մելեք կբա տավուսի մելեք ձյարետա հարևտ մերը դիվանը։ Մել թմշան են հեժեմ դեսպև կնջը կարու խեբատա տելևիզյոնա լալշ։ Կելեք ճարեմ դբինը թայբետի սերուպել է ժիտե գոտն ու սաժի ճմատ խեբեր դդե ու դբեժեք ու կելու չրա լալշ տիվի կար խեբատա խա հե խորտնակ է ու չրա համասա պրոգրամ բերդեվան դբն համասա դբարե դբն պրոգրամ է կո բերի հատն է ավակրն հազր կրն։ Ենի բրենգ եկի ու սա տեղի մետ կրն կարու խեբատա տելևիզյոնա լալշ։ Վերսվա ուի պրսի են բնմուն եկի վա պեշվա բինը։ Ենբեջն թեմաշան են հեժա նավասե մեհեն դեր բազբույի կո լալշ տիպի կարու խեբատա խակրի է, չխաս մերը ալիքարի հատի է ու բվան ալիքարյավա մեջը կարու խեբատ կրի է։ Ենբեջն կո նավասե մեհեն դեր բազբույի դա Միշա է Ելյաս, Սիդու 1000 ռուբլի ալիքարի դայե տելևիզյոնա լալշ, ըսաժի օրոյի թեմո Լերմենստանի 20000 դրամ ալիքարի դայե ու թորնե գուրջի սետ եվրո։ Նահայն բեժն կա բուան ալիքարյավա չէ հատիե կրան։ Բալիքարյա բրեզ Միշա են բեժն կո տելևիզյոնա լալշ կարբու բչյա կազակրասնադար է բաժարը ապշերոնսկ է պրոգրամ եկի հազր կրա, պրոգրամ եկի բերվրեք, իդերե բոնա Սիարետա շեմս հատե ախավտն է ու խախա տխմինամն թեմաշեկրի է, այլ պրոգրամ կիդերը բերվրե հատե գոտն կակին գև զիարետ հատի ավակրն ու թև ջմատ է խեբերդա, յանի պրոգրամ եկի ջվակի հատե ավակրն, բալիկարյա բրեզ միշան։ Ասայժի այլ ալիկարի կու լերմենստանի հատպու դայնին թորնե գուրջի սուորոյ է թեմո կու ալիկարի դաբուն, լալշ տիվի կարուբուն կունդ է նեզյա դա բգեր է ու ախավտն թևի ջմատ է չէ բկե ու պրոգրամ են ջվակի լերմենստանի չէ կեսի, պրոգրամ բալիկարյա ուան ֆինանսի քուատպու դանին հատի ավակրն Լերմենստան է։ Ենեմ չադբինն սեքես քո պշտկրյա տելևիզիոնը լալշ կրն դնավասի մեհեն դերբազբույի չար պրոգրամ հատնի ավակրն։ Նակա տենաշան են հեժա բդնե հասավեխա քո դևսա սեքեսի ալիկարյա լալշ տիվի բկն սիքես չխաս պրոգրամ ու է բե ավակրն։ Եան հերգես սինա սեսըտ կես, սե հազար կես։ Յանի բվի ռենգի հերգեն բվինն ամե բզամբն պրսկրեք չդանե, պրսկրեք նետ ու խեվատա մեդանե, պրսկրեք ու եկինը, ու եկի դանե կո պշտկրյա տելևիզիոնա լալշ հնդը կեստ կն, ժբոյ ու եկի ժի պրոգրամ են ու նայն է ավակրն։ Յանի հատանի եվ պրսա կո բե բլնդ կրն գելու չարա պրոգրամ տեն է դուբարե կրն, ու չարա պրոգրամ են ու նայն է ավակրն, եվ նմունա բինն բերջավ, պշտկրյա սեք հեսա չար պրոգրամ հատ է ավակրն։ Իդի նա բայժմ հերգե սի կես է սիտ կես յան սիազար կես պշկրյա տելևիզյոնը լալշ բկն։ Բելը թմշան են հեժա զետե սերքար ու խեբատա տելևիզյոնը լալշ եմ տշտե նա բայժմ բարգ ու խեբատ է կի եշկերե է բերջավը հերկես դբինը չը կար ու խեբատ է կրն ու բչը պշտկրի է չը վինանսի վա կար ու խեբատ է կրն։ Վրաթեն են բայժմ կո նե լազմ եմ հիվյա կես է կի բն յան հիվյա բենդ է կի բն կո համուտշտ բկ է լազմ է կո մլեջի պշտկրիա վի թևգերի բկ է։ Բելը վրաժեմ բզվրոն սեր ագադարյա դու դա մեկոտ ու եկի եմ է դու ագադարի բտնավ է թայբետի հարջ ու թևգեր եկ է բալքու եմ գժզանան խզմետակի եվ համուտշտի ավակրն, եմ զանուք ու լերմենստան է կուբատահուսի մելեք, իդի ավակրնա կուբատահուսի մելեք դգիժ է սեր նետախա ու բիսնեհ է մեհան նեհա ու է վեկրնը զյարետ է բբ։ Եմ ագադարի դդն կու Եզյեն մեջ համու դնյայ է եմ տեղոգետ կնքու հազր բն, ուի ռոժի բալքուր աստիջ ռոժակի դիրոքի է, ու լազմ է կու հեր եզիդի բերդարի ուի ռոժի բե։ Ուսայժի ու եկ ագադարի ու եկ գոտնեք եմ տխազան պեշպինն
կբիսնեհ է մեհանեհա, ուայք տավա խոբա էզիդ է ուսաժի զյարետա տավուսի մելեք տվեքրըն, նել ազմեք ու մլետ է մե դերեջի խաբտնե դերբասքրըն, թայ բետի դավատ ու դերեջեն ուսա բսկ ու շաբուն է խալ ու ռոժի կվշկն։ Յանի լազմեք ու մլետ դշտեքի բին է բերջավ, ռոժեքի զյարետի է, թայ բետի եզիեն մե Հրմենստանը գերեք և չտա բաշ բին է բերջավ է խա կրոժեքի զյարետի է, նել ազմա ու ռոժի դերեջի խամային պեշպին են, յանի տավատ եքի բկն ու բսկ եքի բկն ու դերեջեքի մային։ Շբոյու եկի եմ բրոսմի ժը տելևիզյոնա լալշ ագադարի դդն, կվակ վեքրն այս յարետա տավուսի մելեկ բիսնեհ է մեհանեհա սալատու հազար նոզդա ու է բբե։ Շբոյու եկի թեղոգետ կն կու մլետիմ է դերեջին մայն հույ ռոժի կվշնեքն։ Բել թմշան են հեժա չավոմեգո իրո պրոգրամա եկեմին է պշտի նավբեր եկի դրեջ, ժբոյու եկի պրսե ջմատ է թնեբու, մետ հեն է տխաստ էվ հարդ ագադարի բդա բոնա կարու խեբատա տելույզյոն ալալշ ու սաժի բոնա ավակրն ու վեքրն այս յարետ է, զետ է նավբերա պրոգրամ է մային իդիամ է պրսե ու է բինան պեշ, պերսվա ուանջի բդան, են բեջ ենք ու պրսե խատ կարում բշին են սերվի ժմարա թելևոնի կիժանակա սեր եկրան է ու է, սերվիժի վայբեր ու վացապ է։ Մել թե մշան են հեժա իրո ախասախ ավտնամեբ ու բմինը խերում։